ստացնեմ Արգենտինյան հանրահայկ մատը։ Մենք կիմանանք, թե ինչ է մատը եւ ինչպես են այն պատրաստում։ Նախ ասեմ, որ մատը մենք կարող ենք տեսել որպես թեյ։ Այն խմում են հատուկ ձողիկով եւ տաք վիճակում։ Մատեի բույսը աճում է Արգենտինայի հյուսում։ Այն շատ պոպուլյար է Լատինամերիկյան երկրներում։ Այն օրգանիզմի համար ունի օգտակար բազմազան հատկություններ։ Այժմ անցնենք մատեի պատրաստման։ Առաջին հերթին վերցնում ենք ձողիկը եւ այն տեղադրում ենք բաժակի մեջ։ Բաժակը թեքում ենք դեպի առաջ եւ նախապես բացված մեր մատեի փաթեթը լցնում այնտեղ։ Ցանկության դեպքում ավելացնում ենք 1 կտոր շաքարավազ եւ ձողիկի կողքից լցնում ենք նախապես տաքացված ջուրը, որի ջերմաստիճանը պետք է լինի 75-ից 80 աստիճան։ Սպասում ենք մի քանի վայրկյան եւ մեր մատեն պատրաստ է։ Կարող ենք այն վայելել։